Եվ որ դու չափից դուս ինքնավստահ ես, դու մտածում ես դու չես սխալվի։ Բայց սիրելիս, մի հատ կարևոր բան, վերցրու քո համար, դու կարաս սխալվես։ Երբ որ ես միտքը գալիս է, չէ՞ քո մոտ, որ ես կարամ սխալվեմ, ականջդ մի անգամից բացվում է։ Քանի դեռ մտածում ես, որ չէ, ես ճիշտ եմ, դու չէ ընդունակ չես լսելու։ Ամուսիների կռիվները երևի 90%-ը գիտես ինչից է, որտեվ ես չեմ կարա սխալվեմ, դու ես սխալ, ես չեմ կարա, ոնց ես սխալվեմ, ես ճիշտ եմ, դու պետք է ինձ սովորացնես, մանավանդ տղամարդիկ, ներսում հաստատ գիտի մանավանդ, որ ինքը կարա սխալվի, գիտեք ինչ են մտածում մերոնք, եթե կոտրվեմ, սաղ կյանքս կոտրվելու եմ, եթե հիմա ասեցի հակնիկ, դու ճիշտ ես պրծավ, նստելու է գլխիս, ու ամբողջ կյանքը հետ իրա, ես ճիշտ եմ տարբերակով, ես անթերի եմ, ես անսխալ եմ, կնիկ ձենդ կդրի, կինը պետի հնազան դլնի մանավանդ հավատացյալների մոտ, հա, ու գնում այդ, բրնելա ու գնում այդ, չէ, ես չեմ կարա սխալվեմ, մի հատ ոչ հարցրեց, այ Դավիթ ջան, հլը արի տեսնեմ խի ես եկել, կարող ա ուտելու բան ես բերել, հա, ինչ կա, պապան ոնց ա, եկել ասմա դու փախրել ես, որ գաս, ես գիտեմ, անտարակույս, այսինքն տարակուսանք չկա, անտարակույս, այդ բառն ա օգտարձած, դու իջել ես պատերազմը տեսնելու։ Գիտեք, Եղիաբը սխալվում էր, Դավիթը չէր իջել պատերազմը տեսնելու, Դավիթը իջել էր պատերազմը հաղթելու, բայց Եղիաբը ուշ հասկացավ այդ, Եղիաբը սխալվում էր, հա, Դավիթը չէր իջել, ու մի քանի ոչխար չէր թողել, ասում է, մի քանի ոչխարն անապատում ում հանձնեցիր, մի քանի ոչխարը անապատում թողել էր, որ ամբողջ հրեա ազգին փրկեր, էդ էլ չէր հասկանում հլը, պատկերացնում եք, հա, մի քանի ոչխարը թողել, մի քանի միլիոն աստծո գար փրկի, հա, բայց չեն հասկանում, գիտեք, շատ իրավիճակներ մեր կյանքում, կարան անհասկանալ լինել, անգամ հենց այն պատճառով, որ աստված ա բերել դա, ոչ մեկ չէր հասկանում, Դավիթը ստե ինչ անում, բացի աստծուց, բոլորի տարբերակով, եղբայրների տարբերակով, Դավիթը սխալ տեղում է, սխալ հարցեր է տալի։ Ինչ ես անում ստեղ, ինչ հարցեր ես տալի։ Մատխաշ երեխա ես, գնալու ես կռվես այդ Գողիաթի հետ։ Մեր կյանքում էլ կարա տենց իրավիճակներ լինի։ Անհասկանալի մի իրավիճակ է, ու դու միանգամից մտածում ես, ես գիտեմ, ես ամեն ինչից հասկանում եմ, ես հեսա միանգամից կասեմ ոնց է ճիշտ։ Անտարակույս դու եկել ես, որ ես հարցը սենց լուծես։ Այմ հատ վրա մի հատ հարցրու ասա, Դավիթ ջան, խի ես եք է, քեզ պատերազմ չէին բերե, ինչի ես տեղ։ Բայց երբ որ դու չափից դուս ինքնավստահ ես ելնում, փակում աշկերը դու ականջներդ, հա, ու դու ասում ես այն, ինչ որ դու մտածում ես, որ ճիշտ է, ինչքան էլ ուզում ա քեզ ասեն, մի հատ հայկական խոսք ունենք, չէ, ասում ա ինչ ուզում ա ասեն, ինքը իրա էշն ա քշում, նստել է իրա էշին, դա անդաղ էթում է իրա ճամփով, ինչ ուզում ես ասա, այմար դե տենց չի, ես գիտեմ,